Անունը ասել Իլհամ Ալիևին։ Մենք գիտենք, որ Հայաստան դուք ոչ մեկի հետ խոսելու խնդիր չունեք։ Վերջացել է դա։ Ձեր խոսելը մեզ հետ է։ Ուրեմն յուրաքանչյուր ասացի համար պատասխանը ստանալու ես համարժեք։ Ուղղակի։ Հեյդարի որդի Իլհամ։ Հայաստանում կա ձևավորված շարժում, կան մարդիկ, որոնք ինքնություն ունեն, հայրենիք ունեն, և այդ մարդիկ էլ ձեզ ասելու են այն, ինչ որ հասնում է ասելու։ Կամ հայրենիք ոսված, հայ Հայաստան, հայրենիք ոսված, հայ Հայաստան, հայրենիք ոսված։ Չեմ ուզում ոչ իրենց լեզվով, ոչ էլ օտար լեզվով ասել, բայց ժամը կգա, դա էլ կասեմ, խնդիր չկա։ Վստահ եմ, հազար թե մեր մի կայքը, մեր մի էջը Տավուշի թեմի, ադրբեջանցիների կարող եմ ասել Գրանցամատյաններ, մեր աղջիկը ստեղ է կվկայի, Գրանցամատյան, այդքան վերահսկողություն կա։ Ես ինչ խոսք ասեի, հաջորդ օրը ադրբեջանական հեռուստատեսության հրապարակում էին բառը բառին թարգմանած, հիմա էլ թող թարգմանեն։ Այդ էլ գոնե այդ գործն էլ թող իրանք անեն, ոչ թե մեր զինվորներին ստիպեն գնան մեր դրած ականները հանելու։ Ուրեմն, ինչպես ասացի, Հեյդարի որդի Իլհամ, գիտեմ, որ քո ներկայացուցիչ դեսպանները Հայաստանում են, բայց մենք նրանք Հայաստանի և հայ ժողովրդի հետ կապ չունեն, նրանք քո դրածոներն են, քո ստրոկներն են, քո գերիներն են, քո ներկայացուցիչներն են։ Պատասխանը մեզնից է ստանալու, այստեղից։